Համառոտ ներկայացնեմ, թե ինչ է իրենից ներկայացնում թեժգիծ ծառայությունը, դա առողջապահության նախարարության կազմում կենտրոնական ապարատում ստեղծված միասնական ծառայություն է, որի նպատակն է քաղաքացիների, ինչպես նաև բուժաշխատողների իրավունքների պաշտպանությունը, ինչպես նաև նրա բուժօգնություն ստանալուց նրանց իրավունքների օպերատիվ վերականգնումը, ինչպես նաև համապատասխան տեղեկատվության ներկայացումը, թե բժշկական հաստատություններին, թե հիվանդներին և նրանց շահերը ներկայացնող անձանց և կազմակերպություններին։ Ասեմ, որ թեժգիծ ծառայությունը բավականաչափ արդյունավետ գործող ծառայություն է և վերջի տարիներին, քանի որ մենք բարելավել ենք թեժգիծ ծառայության նյութատեխնիկական բազան, ժամանակակից տեխնոլոգիաները ծառայեցրել ենք այս ծառայության շահերին, մենք բավականաչափ և լուրջ տեղեկատվություն ենք հավաքում թեժգիծ ծառայության միջոցով և նաև կարող եմ ասել, որ վերջին տարիների ընթացքում քաղաքացիների վստահությունը տարեստարի այդ ծառայության նկատմամբ բարելավում է։ Մի քանի թվային տվյալ բերեմ, մասնավորապես մենք արձանագրել ենք, որ 2012 թվականին, 13 թվականին, 12 թվականի համեմատ ավելացել է թեժգիծ ծառայությունով ստացված հեռախոզազանգերի թիվը շուրջ 10%-ով։ Մենք դա բացատրում ենք ոչ թե այլ պատճառներով, այլ նրանով, որ ծառայության մասին ավելի շատ տեղեկատվություն է տարածվում, ավելի շատ մարդիկ տեղեկացված են այս ծառայության մասին և հետևաբար այդ մարդիկ ավելի վստահությամբ են դիմում թեժգիծ ծառայությանը։ Մասնավորապես մենք 2012 թվականին ստացել ենք 6650 հեռախոսազանգ թեժգիծ ծառայության միջոցով, 2013 թվականին 7001 զանգ ենք ստացել, որը շուրջ 10%-ով ավել է 2012 թվականից։ Վերլուծությունը վկայում է, որ այդ բողոքների գերակշիռ մասը, այսինքն 94%-ը կազմում են տեղեկատվական բնույթի զանգեր, իսկ շուրջ 6%-ը կազմում են բողոքներ և առաջարկներ տարբեր առողջապահական հարցերի հետ կապված։ Տեղեկատվական կներեք մի փոքր լրացում, այսինքն ինչ են ուղղակի։ Մասնավորապես բուժօգնություն թեժգիծ ծառայությունը հնարավորություն է տալիս 24 ժամյա ռեժիմով ցանկացած հարց, որ առաջանում է քաղաքացու մոտ բուժօգնություն ստանալիս, հեռախոսազանգով ճշտել իրեն հետաքրքրող հարցը կամ ստանալ տեղեկություն իր արտոնությունների մասին բժշկական կազմակերպությունում կամ որոշակի տեղեկատվություն հայտնել առողջապահության նախարարությանը։ Մասնավորապես մեծամասամբ տեղեկատվական բնույթի զանգերը վերաբերվում են քաղաքացիների իրավունքներին մասով, մասնավորապես քաղաքացին դիմելով բժշկական հաստատություն ցանկանում է տեղեկանալ, թե որ ծառայությունն է իր համար անվճար, որ ծառայությունն է անվճար կամ արտոնյալ պայմաններով, որ դեղերն են անվճար, որ բնակչության որ խմբերը կարող են օգտվել անվճար դեղերից կամ արտոնյալ պայմաններով դեղերից, ինչպես նաև շատ կազմակերպչական բնույթի հարցեր են տեղեկացնում, սկսած թե տվյալ հիվանդության դեպքում որ բժշկական հաստատություն դիմել կամ ինչ փաստաթուղթ կամ ինչ տեղեկատվություն պետք է ներկայացնել արտոնյալ բուժօգնությունից օգտվելու համար։ Մասնավորապես ուզում եմ նաև անդրադառնալ ծառայության կառուցվածքին, մենք ծառայությունը մեր քաղաքացիները հնարավորություն ունեն իրենց տեղեկատվությունը ստանալ կամ իրենց բողոքը ներկայացնել թե հեռախոսազանգի միջոցով, շուրջօրյա գործող 52-87-72 հեռախոսահամարով, թե էլեկտրոնային եղանակով, հաղորդագրություն ուղարկելով hotline /MOHAM էլեկտրոնային հասցեին կամ անմիջապես առողջապահության նախարարության կայքից համապատասխան դարանից այդ էլեկտրոնային նամակը ուղարկել և ստացված տեղեկությունը երկու դեպքում էլ անմիջապես արձագանք է ստանում կամ էլեկտրոնային կամ համապատասխան հեռախոսազանգի միջոցով։ Բացի դրանից թեժգիծ ծառայությունը, քանի որ գործում է շուրջօրյա, մենք ունենք նաև տեղակայված տարբեր տեսակի տեղեկատվական միջոցներ, այդ թվում ունենք 2013 թվականի նվաճումը կանում է նրանում, որ մենք տեղադրել ենք նաև ուղիղ ռադիոկապ Երևան քաղաքում գործող հիմնական բժշկական կազմակերպությունների և շտապօգնության ծառայության միջոցով, որպեսզի անհրաժեշտության դեպքում
խնդիրները հրատապ լուծել համապատասխան ընդունարանների կամ շտաբօգնության հերթապահների միջոցով, ռադիոկապի միջոցով, որը ավելի արագ, ավելի օպերատիվ կլուծի այդ հարցերը։ Նաև տեղեկացնեմ, որ մենք փորձում ենք թեժգծի աշխատանքը թափանցիկ դարձնել եւ 2013 թվականից մենք ամբողջ տեղեկատվությունը, որը որ հավաքվում է թեժգծի ծառայության ձևով, ամփոփ ձևով յուրաքանչյուր շաբաթական կտրվածքով տեղադրում ենք առողջապահության նախարարության էլեկտրոնային կայքին։ Կարծում եմ մեր լրագրողներին եւ մեր հասարակությանը հետաքրքրի, թե ինչ բնույթի բողոքներ են լինում։ Մասնավորապես մենք համապատասխան դասակարգում ունենք առողջապահության նախարարությունում, որը մեզ թույլ է տալիս շաբաթական, ամսական եւ տարեկան կտրվածքով ամփոփել ստացված տեղեկատվությունը եւ պատկերացում կազմել եւ տեղեկություն ունենալ ցանկացած բուժի հիմնարկի գործունեության որակի հետ կապված, ինչու՞ չէ նաեւ անհատական բժիշկների, որոնց գործունեությունը ավելի շատ է մեր թեժգիս ծառայության ուշադրության կենտրոնում հայտնվում։ Մասնավորապես մենք դասակարգել ենք հետեւյալ խմբի 0-7 տարեկան երեխաներին առնչվող տեղեկատվական բնույթի հարցեր եւ բողոքներ, եւ այս առումով երկու հիմնական հարց է, թե հարցադրումները երկու հիմնական ուղղության են, թե որ տարիքային խմբի երեխաներն են արտոնությունից օգտվում, ինչ արտոնությունից, որ ծառայություններն են անվճար, որ ծառայություններն են վճարովի։ Բացի դրանից վերջերս նաև շատացել են հարցումները 0-7 տարեկան երեխաների դեղապահովման հետ կապված, եւ մենք ներկայացնում ենք, որ 0-7 տարեկան երեխաները անվճար բուժօգնության, անվճար դեղորայքի, նաեւ բացի բուժօգնությունից նաեւ անվճար դեղորայք ստանալու հնարավորություն ունեն։ Նաև մասնագիտացված բուժօգնության, այսինքն հիվանդանոցային բուժօգնության հետ կապված են ավելի շատ զանգերը եւ տեղեկատվական եւ բողոքները։ Մասնավորապես հիմնական հարցերին առադառնամ, 2013 թվականին շատ էր խոսվում հերթագրման ինստիտուտի մասին, մասնավորապես քաղաքացիները բողոքում էին, որ իրենց անմիջապես բուժ ծառայություն չեն մատուցում, այլ հերթագրում են եւ առաջարկում են համապատասխան ժամանակին ներկայանալ, ասենք թե 1 ամիս հետո կամ 20-ը հետո։ Ուզում եմ ներտեղեկացնել մեր գործընկերներին, որ հստակ կանոնակարգված է հերթագրման ինստիտուտը, մասնավորապես եթե բուժ հաստատությունը պետպատվերի շրջանակներում սպառում է իր ամսական համամասնությունը, այդ պարագայում ընդունում է բացառապես անհետաձգելի հիվանդներին, այսինքն կանոնակարգը պարտադրում է, որ անհետաձգելի հիվանդներին, որոնք անմիջապես այդ պահին անհետաձգելի բուժօգնության կարիք ունեն, որպեսզի պարտադիր բուժ հաստատությունը բուժօգնություն տրամադրի, իսկ այն հիվանդներին, որոնք որ պլանային են, սահմանված կարգով հերթագրում են եւ տրամադրում են հերթագրման կենտրոն, որպեսզի քաղաքացին հստակ իմանա իր հերթագրման համարը, հստակ իմանա, թե երբ իրեն բուժ ծառայությունները կմատուցեն։ Դա հիմնականում վերաբերում է պլանային վիրահատությունների եւ պլանային բուժօգնությանը։ Ուրեմն առաջնային բուժօգնության հետ կապված տեղեկատվական բնույթի զանգերը եւ բողոքները հիմնականում վերաբերվում են այն խնդիր ուղեգրման խնդիրներին, մասնավորապես լինում են բողոքներ եւ հիմնավոր եւ անհիմն, որ առաջնային օղակը չի ուղեգրում հիվանդանոցային հաստատություններ։ Մենք մանրակրկիտ ուսումնասիրում ենք այդ բողոքները եւ դեպքերի գերակշիռ մասով բժիշկները հայտնում են եւ հիմնավորում են, որ քաղաքացին կարիք չունի այդ պահին անհապաղ հոսպիտալացման, բայց իհարկե կան դեպքեր նաեւ, որոնք որ մենք առաջնային օղակի օգնում ենք, որպեսզի կազմակերպի քաղաքացու հոսպիտալացումը։ Մասնավորապես խոսքը գրում եմ մարզերից դեպի Երևան ուղեգրումներին եւ համապատասխան բժշկական հաստատություններում դրանց տեղավորմանը։ Շատ հետաքրքրում է մեր քաղաքացիներին, կարծում եմ, դեղորայքային ոլորտը։ Մենք մեր թեժգծի ծառայության կարևորագույն, ասենք, բաղադրատարերից է դեղորայքային ոլորտում քաղաքացիների իրավունքների պաշտպանությունը։ Մասնավորապես շատ նախորդ տարվա սկզբին շատ ողոքներ ունենք տեղապահովման հետ կապված, որ ուրախալի միտում է նկատվում, մենք տարեվերջին բավական լուրջ նվազում ունեցանք դեղորայքի հետ կապված ողոքների մասնավորապես, եւ դա կապում ենք նրա հետ, որ մենք նախորդ տարվա սկզբին 13 թվականի սկզբին եւ 12-ի վերջին ունենք տեղապահով շաքարային դիաբետով տարապող հիվանդների դեղապահովման հետ կապված հարցեր, բայց սակայն մենք ընկել ենք, ինչպես տեղյակեք, պայմանագիր ուղակի արտադրողից ինսուլինի հետ կապված, եւ մենք մոտակա 5 տարին որևէ խնդիր, թե մատակարման ժամկետների, թե դեղերի որակի,
թե դրանց քանակի հետ կապված չենք ունենա եւ մենք քաղաքացիներին հայտնում ենք որ մասնավորապես յուրաքանչյուր տարի մենք այդ ինսուլինների ներարկային ինսուլինների քանակը ըստ պայմանագրի 10%-ով ավելացնում ենք որպեսզի բոլոր մեր հիվանդները որոնք որ նոր կընդգրկվեն այդ ինսուլինակախյալ հիվանդների շարքում որպեսզի բոլորի դեղապահումը լինի 100%-ով Դեղորայքի հետ կապված նաև խնդիրներ կային հիմնական դեղերի ցանկին վերաբերող մասնավորապես տեղեկացնեմ ձեզ որ անվճար եւ արտոնյալ պայմաններով դեղորայք ստանալու արտոնություն ունեցող քաղաքացիները ստանում են ոչ թե բոլոր դեղերը այլ հիմնական դեղերի ցանկին համապատասխան դեղերը ինչ է սա նշանակում առողջապահության համաշխարհային կազմակերպությունը համապատասխան ցանկ է հաստատել որոնք ընդգրկում են բոլոր հիվանդությունների դեպքում հիմնական դեղերի տեսակները եւ մենք այդ ցանկի համապատասխան եւ նաեւ հաշվի առնելով մեր քաղաքացիների դիմումները բողոքները առաջարկները այդ ցանկը լրամշակել ենք եւ 13 թվականին նոր ցանկով ենք աշխատել որպեսզի քաղաքացիների պահանջմունքները առավելագույնս բավարարվի Նաև մենք խնդիրներ ունենք եւ առաջարկներ ունենք դեղերի գեների հետ կապված, այդուհանդերձ դեղերի գեների հետ կապված մենք երկու տարբերակ ունենք։ Նախ հիմնականում շուկայական տնտեսության պայմաններում շուկան է դեղերի գեները կարգավորում, դրա համար մենք աշխատանքներ ենք տարել, որպեսզի դեղերի գեները իջնեն մրցակցային շուկա ստեղծելու կապակցությամբ եւ կարող եմ վստահաբար ասել, որ շատ դեղատեսակների գեներ նվազել են հենց մրցակցության արդյունքում, բայց նաև ընդունում ենք, որ դա միայն դա բավարար չէ եւ դեղերի ոլորտում մենք մշակել ենք համապատասխան օրենսդրական փաթեթ, որը որ դեղերի գեների պետական կարգավորումը նախատեսում, այսինքն առնվազն հիմնական դեղերի ցանկի մեջ ընդգրկող դեղերը, որոնք որ մեր քաղաքացիներին առաջին հերթին են անհրաժեշտ, նախատեսում ենք դեղերի գեների պետական կարգավորում կատարել։ Նաև մենք ունենք մի շարք խնդիրներ կապված մենք ստանում ենք նաև հեռախոսազանգեր նախարարության գործառույթներին չվայրաբերվող հարցեր, մասնավորապես աշխատանքի սոցիալական հարցերի նախարարությունների այլ պետական մարմինների եւ այդ զանգերը վերահասցեագրում են։ Ունենք տեղեկատվական բնույթի զանգեր եւ բողոքներ բժշկական էթիկայի կանոնների պահպանման տեսանկյունից եւ փորձում ենք տեղում այդ խնդիրները լուծել բժշկական հաստատությունների ադմինիստրացիայի օգնությամբ։ Ունենք նաեւ անանուն բողոքներ, Այդուհանդերձ, եթե նույնիսկ բողոքը անանուն է, մենք կապվում ենք տվյալ բժշկական կազմակերպության հետ եւ ղեկավարությունը հայտնում ենք, որ ձեր բժշկական կազմակերպության հետ անանուն բողոք կա, որը որ օրենքի իմաստով ընդհացք չպետք է տրվի, բայց այդուհանդերձ բժշկական հաստատության ուշադրությունը սևեռում ենք այդ խնդիրների հետ կապված։ Երկրորդ կարևորագույն խնդիրը, որ մենք պետք է նշենք, որ թեժգիտը ստեղծված է ոչ միայն պացիենտների կամ հիվանդների, այլ նաև բուժաշխատողների կամ ոլորտում գործող աշխատողների իրավունքները պաշտպանելու համար, այդ դրա համար էլ ասեմ, որ մենք նաև ստանում ենք առաջարկներ, խնդիրներ հեռախոս թեժգիտ ծառայության միջոցով բուժանձնակազմի խնդիրների, նրանց իրավունքների հետ կապված, որոնց նույնպես փորձում ենք օպերատիվ լուծում տալ, եւ ուզում եմ ներկայացնել նաև թեժգծի մյուս կարևորագույն գործ առաքելությունը թեժգիծը ոչ միայն քաղաքացիների խնդիրը լուծելու համար է ստեղծված, այլ նաև առողջապահության նախարարության կողմից իրականացվող ծրագրերը եւ իրականացվող քաղաքականությունը ուղղորդելը։ Մենք շնորհակալ ենք մեր բոլոր քաղաքացիներին, որոնք մեզ դիմում են, որտեղ 2013 թվականին մենք բազմաթիվ իրավական ակտեր, բազմաթիվ հրամաններում շտկումներ ենք կատարել հենց քաղաքացիների կողմից բարձրացված հարցերի հետ կապված, որոնք մենք հաշվի չէինք առել կամ որոնք որ համապատասխան կարգերի ծրագրերի գործունեության ընթացքում ի հայտ են եկել, այսինքն թեժգիծը մեզ հնարավորություն է տալիս ամենօրյա կտրվածքով հետադարձ կապ ունենալ մեր քաղաքացիների հետ եւ ցանկացած ծրագիր, ցանկացած բարեփոխում, որ մենք իրականացնում ենք կամ նախատեսում ենք իրականացնել, մենք անմիջապես թեժգծ ծառայության միջոցով ամենօրյա ռեժիմով ստանում ենք տեղեկատվություն այդ ծառայության վերաբերյալ։ Ասեմ, որ թեժգծ ծառայությունը ներքին մեր փաստաթղթաշրջանառությունը կանոնակարգված է այնպես, որ թեժգծով ստացված զանգերը յուրաքանչյուր օր ամփոփվում են, զեկուցվում են առողջապահության նախարարին, բացի դրանից ըստ ոլորտների զեկուցվում են համապատասխան փոխնախարարներին եւ ստորաբաժանման ղեկավարներին, որոնք որ անելիք ունեն այդ հեռախոսազանգերի հետ կապված։ Այսքանը տեղեկատվական, եթե